Երեմիան իր գրքի 46:10-ում գրել է հետևյալը. «Որովհետև այս օրն է զորած Եհովա Տիրոջ վրեժխնդրության օրը, որ վրեժ առնէ իր թշնամիներից, եւ սուրը պիտի ուտէ եւ կշտանայ, եւ նրանց արիւնովը լիանայ, որ զորած Եհովա Տէրը զոհ ունի հյուսիսային երկրումը, Եփրատ գետի մօտ»։ Եւ այդ զոհաբերությունը կատարվեց։ Մարապարսկական կայսրությունը գրավեց Բաբելոնը Նաբուգոդոնոսոր թագավորին։ Բարեկամս, դու մեծ հաղթանակների ես ականատես լինելու, եթե հնազանդվես Տիրոջը։ Աղոթենք։ Հայր, մենք հիմա աղոթում ենք եւ օրհնում ենք քո ժողովրդին եւ Հիսուսի անունով հանդիմանում հիվանդության յուրաքանչյուր ոգի եւ նրա չար ուժերը։ Հեռացեք այս մարդկանց կյանքից հենց այս պահին Հիսուսի անունով։ Ամեն։